Ասացեք։ Բարև ձեզ։ Մենք գիտակ փորձ ենք անում բիբարով և վաղով և թուղթով և փուչիկով։ Ահա, պիտի հիմա բիբարը լցնենք աղի վրա, Հետո աղը, հետո աղը, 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 Կարամ աղը ես։ մի քիչ դու, մի քիչ Եվան։ Ահա, դուր մի քիչ էլ Վահանը։ Հիմա փուչիկները քսեք ձեր մազերին։ Բայց չեմ։ Պապա, դու էլ քսի։ Հիմա դուր, հիմա բիբարում ենք։ Հիմա պահեք բիբարների վերևում։ Մոտեցրեք բիբարներին, տեսնենք ինչ կլինի։ Մի քիչ, ահա։ Մի քիչ լավ քսեք։ Եկա քսեմ։ Ահա, բարձրացրու է փուչիկդ և Օ, կպել է։ կպել է, կպել է փուչիկին։ Վահան, հələ դու ես։ Էլեկտրականացել է։ Գիտեք, կարող ենք էս նույնը աձեռոցիկով էլ անենք, լե, եկեք մի կտորիկ աձեռոցիկ պոկիկ և դրեք սեղանին, ահա։ Հələ փուչիկը մոտեցրեք աձեռոցիկին։ Ահա, բարձրացրու հələ։ Մամ, չի լինում։ Տղայի մազերը մագնիսական չեն։ Հələ և դու կպցրու, փուչիկդ կպցրու էս փոքրիկին։ Всё, ապրեք։ Ինչի ա կպնում, ով կասի։ Չգիտեմ ես։ Մի հատ, այդ, մի հատ։ Թող Եվան ասի։ Եվ դու ասա։ Էլեկտրականացում ա փուչիկը, իոններն են բան լինում, չգիտեմ ոնց կոնկրետ։